Անկեղծ ասած, երևի կրկնեմ վարչապետի ասածը այդ 4 հոգին կամ այդ 40 հոգին, որոնք որ ժամանակին գողացել են եւ հիմա իրենց տեսակը պահպանելու խնդիր ունեն, դա իրենց խնդիրն է։ Հայ ժողովուրդը իր ընտրությունը կատարել է, հայ ժողովուրդը պահանջատեր է իր իշխանությունից եւ վստահ եմ, որ հետագայում նույնպես պահանջատեր է լինել։ Իսկ ընդդիմախոսները միշտ լինել չէր կարա, չեն ինձ իրավիճակ լինել, որ ընդհանրապես որևիցե մեկը չքննադատեր, բայց դուք էլ շատ լավ գիտեք, որ ընդդիմախոսները խոսների մի մասը նախկին ռեժիմի ներկայացուցիչներ են, մյուս մասը ֆինանսավորվում են հատուկ այդ տեսակի ընդդիմություն լինելու համար, որտեվ տեսեք մենք ենք ընդդիմություն եղել, բայց մեզ դրա համար չեն վճարել, մենք դա արել ենք ազնիվ, անկեղծ եւ դրա համար երևի թե հաջողության ենք հասել։ Եվ բնական է, միավորման մասին խոսակցությունը ձեզ չեն անհանգստացնում։ Ես լսեցի երեք, որ Ռոբերտ Քոչարյանն է ուզում տենց միավորվել եւ այլը եւ այլը, ես երեք էլ ասացի, որպես իշխանության ներկայացուցիչ ես միայն ուրախ եմ, որ իշխանության այլընտրանք փորձում է դառնալ Ռոբերտ Քոչարյանը, որովհետև ես ու դուք շատ լավ գիտեք մարդկանց վերաբերմունքը, ոչինչ չի մոռացվել, ոչ ոք չի մոռացվել, ոչ մի արարք չի մոռացվել, եւ մենք բոլորս ապրել ենք, տեսել ենք մարտի 1-եր եւ մնացած այն ամեն ինչը, ինչ որ ցավոք սրտի սև էջերով է մնացել հայ ժողովրդի պատմության մեջ։ Դուք հավանական համարում եք, որ նրան կամ այլ ուժերիկը հաջողվի համախմբել եւ որևէ կերպով։ Անկեղծ ասած ես դրա մասին չեմ մտածում։ Ես մտածում եմ, թե ինչ կարող եմ այսօր անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը գոնե մի քիչ լավանա եւ մարդկանց արժանապատվությունը բարձր լինի, թե հավատում եմ, թե չեմ հավատում, ես դրա մասին անկեղծ ասած չեմ մտածում, որովհետեւ այն պայից սկսած, երբ ես սկսեցի դրա մասին մտածել, ես պետք է սկսեմ փորձել ինչ որ ձևով հակադրվել, ինչ զբաղվել իրենցով զբաղվելու ժամանակ չունեմ ամենայն դեպքում։